Նախ ժողովրդը ամենա քիչը 5 մասի է բաժանված։ Կան լևոնականներ, քոչարանականներ, սերժականներ, նիկոլականներ, 4 եւ կան այդ 4-ին մերժողներ 5-րդ։ Ինչ հիմա մեր ընտրյալը աշխարհն այդպես խեղճ ու կրակ նվաստը ներկայան։ Անկարող անգամ ինչ ասում են լուրումոր գլուխը կախ ասում է, հա։ Ինքը խոստովանում է, որ այդ զոհերի մեղավորը ինքն է։ Ու այստեղ ոչ մի արձագանք։ Ոչ, այդ բոլոր քայլերն արվում են Ռուսաստանի դեմ, որպեսզի տարածաշրջանից Ռուսաստանը դուրս գա։ Նախ խաղապահներն Արցախից դուրս գան։ Ոնց որ այսօր քո երկրի ներկայացուցիչը առաջնորդը գնում է վիզը ծուռ, խեղճ ու կրակ։ Այսինքն այդ սահմանները Լեռնային Ղարաբաղի